Ուրեմն բաներ կա, որ մեր սահմաններից դուրս է գալիս։ Օրինակ Վարդան եղբայրը գնաց Մալազիա, Հայաստանի սահմաններից դուրս որպես արիստեղ, որպես Հայաստանի ներկայացուցիչ գնաց, մենք պարտավոր էինք այս աղոթքը անելու համար։ Բայց մի ուրիշ բան էլ կա, որ ավելի մեծ համաշխարհային մի բան եղավ մեր Լևոն եղբոր հետ, երբ որ գնացին Ռուսաստանի Սամարիա քաղաքը և այնտեղ այդ ինչ են ասում, մրցումներ եղավ և բավականին լուրջ հաջողությունների հասան, սա մեր ազգային ուրախության մի նմուշն է, մեր հաջողություններն են։ Ես կուզեի Լևոնը պատմել և մենք մի հատ աղոթք անենք այս գործնեության համար։ Ամեն։ Ամեն։ Սիրելի քույրեր և եղբայրներ, մի քանի վկայություններ եմ ուզում պատմեմ, որոշ բաները քարոզի ժամանակ առիթ եղավ, կիսվեցի ձեզ հետ։ Ասեմ, որ ճամփորդությունը մի քիչ դժվար էր մեր համար, որովհետև երբ որ մեքենայով գնացինք այդ երեխեքի հետ, Հայաստանից 6 հոգի մեր սաները, ու 6-ն էլ մեր խմբի երեխաներից էին, ովքեր ավետարան են կարդում միշտ պարապմունքներից առաջ, սերտում են Աստծո խոսքը, և այդպես մեքենայով 2 օր ու գիշեր նստած ենք քնել, նստած ենք երել, վերջը սենց գնացել ենք անընդհատ, որ հասնենք այդտեղը։ Առաջի անգամ էր այս մրցումները, հրավերքը, որ ստացանք, միջազգային մրցում երբեք չէին մասնակցել երեխաները, ես մի անգամ մասնակցել էի, բայց իրանք ոչ, ու այդպես իրանք էլ էին ոգևորված։ Ճիշտ ասած, այնպես մտածում եմ, որ շատ լուրջ մրցումները դժվար թե ինչ-որ շատ արդյունքներ ունենանք, սպասում էի 1-2 հոգուց, բայց հակառակ իմ սպասումների Փառք Աստծո, 6 հոգին էլ մրցանակային տեղեր զբաղեցրեցին, մոտ 200 հոգու մեջ Ռուսաստանի բոլոր երկրներից եկել էին, բայց իմ համար ավելի մեծ ուրախություն էր այս ամբողջ ընթացքը, որ թե գնալուց, թե գալուց, թե այնտեղ հետաքրքիր վկայություններ եղան։ Նախ գնալուց մեքենայի մեջ 2 կին էին նստած և մի ճակերտավոր ասաց գողական տղա մեր հետ, որ գնում էր Սամարա, և այս մեքենայի մեջ սրտիս մեջ նենց աղոթք արեցի, ասի Տեր Աստված, եթե կամքդ կլինի, դու նենց պահեր ստեղծի, այս մարդկանց առիթ լինի, խոսանք, վկայենք, ու շատ հետաքրքիր սկսվեց վկայությունը, այդ տղայից հարցրեցին, ով եք, ինչ եք, սպորտսմեն ենք և այլն, ու առիթներ եղավ, այս տղեն հենց իմացավ քրիստոնյային, ասեց, գիտես, բայց Աստծուն չեմ հավատում, մի անգամից մտածեցի, ինչ-որ լուրջ հարց է եղել այս տղու կյանքում, որ տենց լուրջ հակառակվում է, ասեց, դե եթե Աստված լինի, թող սենց անի ինձ, ասեց, բա մի հատ հարց տամ քեզ, ասեցի, հարց դու ինչ պետք է հարցնես, ու ասում եթե Աստված կա, ամենակարողա, թող մի հատ քար սարքի, ինքն էլ չկարանա հանի։ Նենց շատ հետաքրքիր էր այս հարցի պատասխանը, որ մեր քույրերից մեկը տարիներ առաջ ասել էր այստեղ, ասեցի, այո, Աստված այդ քարը սարքել է, ու ճիշտ ես ասում, չի կարա հանի, այդ քարը դու ես, Աստված քեզ չի կարա փրկի, եթե դու չուզենաս։ Այսպես են շատ զարմացավ այդ անմիջական պատասխանից, հետո սկսեց ինչ-որ բաներ բերել, բա ինչի ասենց, բա Աստուն ես չեմ հավատում, Աստված չկա, ասեցի, լավ բան ես ասում, դե եթե Աստված չկա, հենց հիմա ասի, այսքան սպորտսմեն ենք, հեսա հավաքվում ենք, հես ծեծ ենք։ Մեր ճիշտն էլ այդ ախպերջը, դուրս չես գալի, դու ունես դեմք ունես, կասկածելի դեմք ես, դուրս չես գալի, կդնեմ քեզ կծեցեմ, ասեց, յա, տենց ոնց կլինի, հա, բա ասի, ինչ գիտես, որ էդի ա ճիշտը, այսպես էլ շատ բան եղավ խար, ասի, տեսնում ես, եթե չլինի Աստված, չլինի կյանքի մեջ ճիշտ, չլինի խղճի օրենք, մենք որս ու դուրս չգա, կասնենք, կծեցենք, կսպանենք, տենց ոնց կլինի։ Շատ վրես ազդեց, ասեց, ես չեմ ընդունում խաչը բանը, նախոր կաներ կար, ասեց, գնում եմ խաչը, ջնջում եմ վրիցս, ասի, զգուշ եղի, Աստված էլ քեզ իր կյանքից չջնջի, ու հետո եղավ վերջի խոսակցությունը այս տղու հետ, տենց աղոթք արեցի սրտից մեջ, որ ինքը տենց լուրջ հակառակում էր, բայց տենց էլ չկարացավ։ Այս հակառակության մեջ, այս դիսկուսիայի մեջ, այդ 2 կանայք շատ ուշադրիչ լսում են մեր խոսակցությունը, հիմա մի ոգևորվե, ուրախացել եմ, հարկ են տալի Աստուն, ասում է, ինչ տղա ես դու, ես ինչ երեխեք են, այդտենց զարմացել եմ, որ այդտենց բաներ կարա լինի, ու եկանք նամակ են գրում, ասում է, ինչ կլինի, մեզ շատ հետաքրքիր է, էլի դուք որ գնաք մրցումների կհաղթեք, թե չէ,
Հենց մի բան լինի, մեզ գրեք, երկուսին էլ նամակ գրեցի, սրտանց ուրախացել են դրա համար, ու շատ-շատ հետաքրքիր վկայություններ եղավ իրանց հետ, որ ճանապարհին լսեցին տարբեր հարցերով. Գիտեք, բայց մյուս կողմից էլ սրտից ցավա, որ այս մեզ շատ հայեր սենց դրսերում գնում ես, տեսնում ես էլ իրանց ապրած կյանքը, ճիշտ է, ինչ որ նյութական բաների մեջ լավ են, բայց այնքան հոգևորի մեջ տկարացած, թուլացած, որ այդ քաղցը ոնց որ ունենան, ոնց որ ուշադիր ուզենան լսեն։ Հասանք մրցումների տեղը, գնացինք, տուն էինք վարձում, ճիշտ ասած, այդ մի քանի օրը, եւ այս կինը, որ նստեցինք վերելակ, որ պետքա վարձանանք այդ տունը տեսնելու, հիմա իրար հետ ենք նստել, վարձանում ենք, դռները փակվեց վերելակի, դե ապարանցի են երկու սպորտսմենները, այդ խերճերը տենց բան չէին տեսել, լիֆտի կոճակը նորից սկմեցին, այս դուռը բացվավ։ Այս կինը մի ռուսերենով, բա հիմար եք, ինչ եք, չեք տենում, վերելակը չի կարելի սեղմել, բան, շատ նեղվեց, ասի կներեք, ճանաչում եք մեզ, որ անպատվում եք, ինչ գիտեք, մենք ով ենք, ինչ, բա չէ, ասում է, չգիտեմ, որ չպետք է սեղմեն։ Բարձացանք իրանց տուն, ապրեցինք, վերջի օրերն ա, որ հետ պետք է գան, տղաներին ասեցի, եկեք, այս տունը ինքը ոնց մեզ հանձնել է, դրանից լավ ձևիկ մենք պետք է մաքրենք, սիրուն թողնենք ու դուրս գանք։ Այս կինը գալիս է տունը, որ հանձնենք, ասում է, շուտ արեք, մարդ պետք է գա, դուրս եկեք, որ պետք է տները մաքրենք, ասում տունը մաքրած է, շատ իդեալական ձևի, էսի զարմացավ, այս վերաբերմունքից, սենց անում, կներեք ինձ, ասում է, իմ արտահայտության համար, որ ձեզ անպատվել եմ, ասում է, ես հայերին սիրում եմ, անցավ սենց բաների, վերջ ասեցի փառք Աստծո, թող էդի իմանա, տենա, որ այդքան տղա, որովհետև 6 հոգի տղամարդ մի տան մեջ, այն էլ սև ազգի ներկայացուցիչ, ինքը պատկերացնում էր, ես իմ ինչ պետք է լինի, բայց փառք Աստծո, Աստված շնոր գտնել տվեց։ Մրցումների տեղն էլ այդ, ով որ կազմակերպել էր այդ ֆեդերացիայի նախագահը, ճիշտ ասած մուսուլման տղա էր, առիթ եղավ, իրան նոր կտակարան նվիրեցի, սպորտսմենների վկայությամբ, ռուսերեն լեզվով, հետո այդ կորեացի վարպետը, ով որ եկել էր այդ մրցումների տեղը, իրան էլ նվիրեցի «Մեծեր Աստծո մասին» ռուսերեն գիրքը, իր կինը դասախոս էր, հետաքրքիր, հայերի մասին լավ կարծիք ուներ, նաև ինքն էլ հայերին շատ ուրիշ մի ձև է սիրում, իրան էլ նոր կտական և այդ գիրքը նվիրեցի, առիթներ եղավ այնտեղ տարբեր ընտանիքների մեջ, սպորտսմեններ, երեխեքներ, սպորտային թերթիկներ էի պատրաստել ռուսերեն, իրանց ընկերների հետ էին բաժնեկցում, այտենց առիթներ էր լինում, նվիրում էինք։ Եվ վերջի բանն էլ պատմեմ, վերջացնեմ, այս վերջի օրն էլ պետք է գայինք, այն մեքենան, ով որ մեզ տարավ Սամարա, պետք է հետ բերեր, այդ մեքենան փախավ, մեզ ոնց որ ասես թողեց դուրսը, չեկավ որ հետ տանի, շատ էի նեղվել, այդ այսպես ասես նեղ մաջալին, իմ ասում եմ ոնց կլներ, իսկ մեկտի շուտ հետ գնանք, հաշվարկածը ոչ փող ունենք, ոչ բան, այդ պահին այդ մրցումների տեղը, որ հայտարարում են Հայաստանի թիմներ է եկել մասնակցելու, շատ հայեր կային, որ սառած էին, գիտեն, որ հայենք չմոտեցան, բայց շատ հայերը մոտեցան, մեր հետ նկարվեցին եւ այլն, ու այս կինը, որ մոտեցավ, ասեց, խնդրում եմ, որ միշտ Սամարայիք գալի, չգնաք ստեղ ընդեղ, կգաք մեր տուն, ասեցի, լավ առիթա էլի, ասի, ասեմ, որ սենց բանա մեր հետ եղեք, կարող է թույլ տաք մի գիշեր գիշերենք ձեր տանը, բա ասեց, խնդիր չկա, եկեք, ու երկու օր էլ այս մարդկանց տանը, տենց հետաքրքիր մնացինք, շատ սրտաբաց ձևով ընդունեցին, առիթներ եղավ, խոսեցինք, բան իրանք էլ զարմացան, ասում ես ռուսի երեխեքը գալիս են մեր տուն, երեք հարգանի տուն ունեին էլի շատ ընտիր, ասում ես քանդում ավերում են, ասում ես երկու օր է ձեր երեխեքը մեր տան մեջ են, չի զգացում, որ մարդ կայս տան մեջ, փառք Աստծո, իրոք շնորհակալ եմ Աստծուն, այս իր առաջնորդության համար, որ մեզ իրոք որբ ու անտեր չթողեց, մանավանդ շնորհակալ ենք այս հաղթանակների համար, ու ես միշտ ասում եմ, Փառքը Հիսուսին է այս բանի համար։ Տերը թող ձեր աղոթների համար է հաղթանակները պատմի առաջին տեր երկրորդ մի ամաչի։ Հա։ Հաղթանակները ճիշտ ասած երկու ապարանցիները գրավեցին առաջի երկրորդ տեղ։ Ուրեմն հետաքրքիր ինչն է, որ այս խեղճերը առաջի անգամ սենց մրցում, ուրեմն մի հոգին ռուսա, մի հոգին կորեացի է, այս պատմում ասում է, երբ որ տեսա սև գոտի կորեացի, մեր երեխեքն է ցածր գոտի են, էլի, ասում է, ճիշտ ասած, տենց կասկածեցի, որ այսա բան կլինի, բայց բոլորին էլ հաղթեցին ապարանցիները, եկան եզրափակիչում երկու ապարանցին էլ իրար հետ ցեցին վերամարտել, մեկ առաջի տեղ, մեկը երկրորդ, հետո երեխեքից, մեր եղբայրներից մեկի տղան էլ, Սահակն էլ շատ լավ մենամարտեց, 4-5 անգամ
բռնեցին բանը, մենամարտ նշանակին, որ ինչա կրվի հաղթանակը տան սամարացում, երկրորդ տեղ այդ Սահակը գրավեց, բայց շատ-շատ լավ մասնակցեց. Հիմնականում բոլորն էլ այսպես առաջի փորձն էր, բայց բավականին լավ, ոնց որ ասած, հաջողություն եղավ Փառք Հիսուսին այս բանի համար։ Այս բանի պատմության լավ է ինչա, որ մենք եղբարակցությունը, ոնց որ համառուսական սպորտին էլ ենք մասնակցում, էսի լավ բան է։